Գրեթե բոլոր ցույցերին ընդդիմության ես մասնակցել եմ, բայց ոչ իմ ցանկությամբ։ Բա վերադասի։ Հրահանգը եղել է, որ մանավանդ որ ես Երևանում էի ապրում, պետք է մասնակցեի բոլոր ցույցերին։ Դա այն դեպքում, որ ինձ վանքում սպասում են շատ մարդիկ, ովքեր որ Աստծո խոսքի կարիքն ու պակասը ունեին։ Ասենք որ ասեիք չեմ գնում ցույցի, ինչ պիտի լիներ։ Խնդիրներ կլիներ։ Պետք է հստակ բացատրեի, թե ինչու չեմ գնում։ Ուրեմն քաղաքական այլ հայացքներ ունեմ, եթե չեմ գնում։ Այսինքն եկեղեցականը պետք է պարտադիր ընդդիմադիր հայացքներ ունենա։ Ոչ թե պարտադիր պետք է ընդդիմադիր հայացքներ ունենա, այլ այդ պահի թելադրանքը վերևից այդպիսին էր։ Եւ դա նաեւ ինձ էր անհարմարություն պատճառում, որովհետեւ ֆիզիկական առումով շատ հոգնեցուցիչ էր եւ ես էլ դեմ էի, որ գնամ եւ որևէ քաղաքական շահ պաշտպանեմ, որովհետեւ իմ շահը մարդկանց փրկությունը պետք է լիներ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։